մարդկանց միավորող զորավոր միջոց է գաղափարը։ Գաղափարական համոզումների հիման վրա կազմվում են մարդկային խմբեր, դարերի ընթացքում այդպես եկել է, կուսակցություններ, կազմակերպություններ, արհմություններ, մարդիկ, ովքեր որ կիսում են նույն տեսիլքները, նույն գաղափարները։ Օրինակ, Միացյալ Նահանգներում երկու կարևոր կուսակցություններ կան, դրանք հանրապետականներն են և դեմոկրատներն են։ Հանրապետականները պահպանողական, ընտանեկան արժեքների վրա հիմնված, դեմոկրատները խիստ լիբերալ, ազատական, ամեն բան Աստծո դեմ։ Սրանցից զատ մի քանի ուրիշ փոքր կուսակցություններ կան, որ ընդհանրապես եղանակ չեն ստեղծում, և բազմաթիվ ու բազմապիսի ու անթիվ ուրիշ կազմակերպություններ, բարեգործական միություններ, սրանք բոլորն էլ առանձին իրենց գաղափարախոսությունը ունեն։ Եվ նպատակ ինչ է? Կյանքի կոչել այդ գաղափարները։ Ամեն երկիր իր առանձնահատկություններ ունի։ Նրանք, ովքեր որ խորհրդային միությունում ապրել են, շատ լավ գիտեն, որ այնտեղ կար ընդամենը մեկ կուսակցություն, և այն կոչում էր կոմունիստական կուսակցություն, միատար, չէ, մոնոլիթ, փորձվեր մեկը հակառակ գաղափար ունենար, որպես այլախոհ Սոլժինիցինի և մյուսների նման պատիժներ պիտի սահմանեին։ Ուրեմն, այս կուսակցության մեջ մարդիկ ընդգրկվում էին, ոմանք ուղղակի այդ գաղափարներ ունեին մաքսիզմ, լենինիզմի ուտոպիական ապագա կառուցելը, կոմունիզմի, որ գիտենք մեղավոր մարդկության մեջ, դա անկարելիություն է։ Եվ ոմանք էլ ուղղակի չեն հավատում այդ գաղափարներին, բայց կյանքի աստիճաններով բարձանալու համար անհրաժեշտ էր, որ կուսակցական լինեին, պարտիական տոմսը իր գրպանում եթե լիներ, ինքը մեծ մեկն էր։ Ինչ տեղ ունեցավ? Խորհրդային միությունը փլուզվեց, ու մնաց կոմունիստական կուսակցությունը։ Այսօր այդ հանրապետություններում ընդամենը մնացուկներ կան, 80-90 անց մի քանի ծերուկներ, որոնք այդ գաղափարները դեռ կրում են։ Անկախությունից հետո Հայաստանում հարյուրավոր կուսակցություններ ստեղծվեցին, ամեն մեկը գաղափարախոսություն մեջ տեղ բերեց, կարճ ժամանակի ընթացքում շատերը փոշիացան, միայն մի քանիսը մնացին հրապարակի վրա։ Եվ կան շատ ու շատ ուրիշ կազմակերպություններ, ամեն մեկը իրենց առաքելություն ունի։ Օրինակ, բնապաշտպանները, կամ ինչպես ասում են, կանաչները, գրին, սրանք մեծ պայքար են մղում արտադրական թափոններով բնությունը աղտոտելու, այդ բնությունը փչացնելու դեմ, կամ պայքար են մղում բնակատեղիների մոտ եղած հանքերը շահագործելու դեմ, որ գիտեք, օլիգարխները այդ բանը անում են գեր շահույթներ ապահովելու համար, որովհետև դրանց շահագործելով շրջակա բնակության առողջությանը մեծ վնաս է հասցվում, երեխաներ են ծնվում թերի արատներով։ Ուրեմն, այս կամ այն գաղափարակից խմբերը, ինչպես ուզում եք նրանց անվանեք, իրենց գաղափարը պաշտպանելու համար պայքարում են։ Պայքարում են հակառակորդների դեմ, պայքարում են այն, ինչ որ խոչընդոտ է այդ պայքարի մեջ։ Սերներ, Աստված ունի ժողովուրդը, ում որ համախմբում է ոչ միայն գաղափարը, այլ կարևոր հավատալիքները, որ կա Աստված, երկինք ու երկիր ստեղծող, երեք անձերից բաղկացած, Հայր, Որդի, Սուրբ Հոգի,
ովքեր որ հավատում են, որ Քրիստոս Աստված է, մարմնով հայտնված, որ մարդկության համար իր կյանքը դրեց եւ հավիտենական կյանք բերեց իր հրաշափառ հարությունով։ Ուրեմն մեզ համախմբողը ոչ միայն գաղափարներն են, այդ գաղափարների հիմքում հավատալիքներ կան, որոնց միջոցով առաջ են եկել այդ գաղափարները։ Եվ այդ ժողովուրդը կոչվում է քրիստոնյա։ Ամեն ժամանակ պարտք ենք համարում բանաձևել, թե ովքեր են քրիստոնյաները։ Նրանք, ովքեր որ Քրիստոսի հոգին ունեն, ապաշխարությամբ վերստին ծնունդ ունեն։ Նրանք, ովքեր որ Քրիստոսով առաջնորդվում են, նրանք, ովքեր որ Քրիստոսին որպես Տեր եւ Փրկիչ ունեն։ Եվ այս ժողովուրդը միասնականորեն ինչ է կոչվում? Եկեղեցի։ Էկլեսիա հունարեն բառն է, որ նշանակում է սուրբերի ժողովք, դուրս կանչված ժողովուրդ, Քրիստոսի արինով մաքրված, սրբված մի միություն։ Հաճախ մարդիկ շփոթում են եկեղեցի հասկացողությունը։ Շատերի համար եկեղեցին շինությունն է։ Այս շինությունը դառնում է եկեղեցի, երբ որ Աստծո զավակները հավաքվում են պաշտանմունքի համար։ Այո, այն մասնատուկ պատրաստված է պաշտանմունքների համար, Աստծուն փառավորելու համար։ Սակայն եթե եկեղեցու դռները փակվեն եւ այնտեղ պաշտանմունքներ չլինեն, այդ եկեղեցին մի շինություն է միայն։ Եփեսացիս 5-րդ գլխում կարդում ենք 26-27 համարները։ Քրիստոս էլ սիրեց եկեղեցուն, հոշինությունը չսիրեց, եւ իր անձը մատնեց նրա համար, որպիսի նրան սրբե եւ մաքրե ավազանի ջրով եւ բացատրությունը խոսքով, որպիսի ինքը իր դեմ փառավոր կեցնե եկեղեցին, որ արատ կամ աղտեղություն կամ ուրիշ սրապես բան չունենա, հապա սուրբ եւ անարատ լինի։ Եկեղեցին սիրելներ կազմակերպություն չէ, ոչ էլ կառույց է։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է, Քրիստոսի հարսն է, կենթանի եւ գործող օրգանիզմ է։ Քրիստոսի եկեղեցին համամարտկային է, տիեզերական է, Քրիստոսի եկեղեցին ազգային չէ։ Ճիշտ է, շատ երկրներում ազգային գունավորում են տվել, սակայն Քրիստոսի եկեղեցին բաղկացած է բոլոր ազգերից, ժողովրդներից, լեզուներից, այդպես են կարդում մենք Աստծո խոսքի մեջ, Գաղատացից 3-րդ գլուխ 27-29 համարները։ Քանզի դուք ամենքդ, որ Քրիստոսով մկրտվեցիք, մկրտվել ինչ է նշանակում? Քրիստոսի հետ մեռնել, նրա հետ հարություն առնել։ Քրիստոսը ձեր վրա հագաք, այսուհետև ոչ հրեական, ոչ հույն, ոչ ծառա, ոչ ազատ, ոչ արու, ոչ էկ, այսինքն փրկության համար Աստծո առջև բոլորը հավասար են։ Վասնձի, դուք ամենքդ մեկ եք Հիսուս Քրիստոսով, ապա եթե դուք Քրիստոսին եք, ուրեմն Աբրահամի սերունդ եք ու խոստումին նայելով ժառանգորդներ եք։ Եվ այն սնոտի գաղափարները, որ մենք ենք այդ միակ ընտրված ազգը եւ Աստված էլ հայ է, սնապարծ չլնենք, դա խաբեություն է, ինքնախաբեություն է, եւ կարող ենք ասել անմտություն է ուղղակի։ Քրիստոսի եկեղեցին ծնունդ առավ, երբ Եվոր խաչի վրա հռոմեացի զինվորը Հիսուսի
կողքը Գեղարդով ծակեց եւ այնտեղից բխած արյունով ծնվեց եկեղեցին։ Երբ հաստատվեց Քրիստոսի եկեղեցին, երբ որ Հիսուս վերջին պատգամները տալուց հետո համբարձվեց եւ իր աշակերտները գործակցեցին Աստծո հետ եւ ամենուրեք գնալով եկեղեցիներ հաստատեցին եւ Աստված իրենց հետ էր եւ որպես առաքյալի նշաններ մասնահատուկ նրանց տրվեց իշխանություն դևեր հանելու, բորոտներին բժշկելու եւ այդ հրաշալիքները, այդ զորությունները նրանց հետ գնացին, մասնահատուկ տված էր նրանց մեռելներին հարություն տալու, որտեւ հուդաիզմից քրիստոնեության անցման շրջանին այդ ամենը անհրաժեշտ էին։ 2000 տարի անցել այդ ժամանակվանից, քանի սերունդներ են ապրել հավատացյալների եւ Քրիստոսով նրանք ննջել են եւ հիմա որտեղ են գտնում երկնքում երանության մեջ։ Ոմանք մարտիրոսվել են Հիսուսի անվան համար։ Դարերի ընթացքում միջև այսօր սիրներ այլակրոն երկրներում այսօր մենք եղբայրներ եւ քույրեր ունենք, ովքեր որ Հիսուսի անվան համար բանտերի մեջ կապված են, անգամ սպանվում են, մարտիրոսվում են։ Եվ նաև հավատացյալներ, ովքեր որ իրենց բնական մահով են ննջում։ Բոլորի համար էլ հայտնության 14-րդ գլուխ 12-13 համարներում հետևյալն է գրված. Այստեղ է սուրբերի համբերությունը, որոնք Աստծո պատվիրանքները եւ Հիսուսի հավատքը կպահեն։ Ու երկնքեն ձայն լսեցի, որ ասում էր. «Գրե, այսուհետև երանելի են այն մեռելները, որ տիրոջ շմով են ննջում»։ Այո, ասում է Հոգին, որ իրենց աշխատությունից հանգ չեն եւ իրենց գործերը իրենց ետևից պիտի գնան։ Հավաքականորեն բոլորը, նրանք ովքեր որ ննջել են, թե մարտիրոսվածները եւ թե նրանք ովքեր բնական մահով են մեռել, բոլորը կազմում են հաղթական եկեղեցին։ Victorious Church. Նրանք արդեն հաղթանակել են, նրանք իրենց առաքելությունը երկի վրա ավարտել են։ Եվ Պողոս առաքյալը հավատքի կյանքը ներկասնում է որպես մարաթոնյան վազք։ Ինչպիսին է դա։ Գիտենք, երկի վրա այն ժամանակվանից մարաթոնյան վազքը կա։ 42 կիլոմետր, 195 մետր։ Այդքան պիտի վազեն։ Եվ ասում է, երկրավոր մարաթոնի մեջ մեկն է առնում մրցանակ, առաջ տեղ ընկնողը, չէ՞։ Եվ ինչպիսի պսակ է առնում, մարդկան ձեռքով սարքված, մեդալ են տալիս, պսակ են դնում, իր վզից կախում են։ Սակայն հոգևոր մարաթոնը, որ մենք կսկսել ենք, բոլորս էլ վերջնագծին պիտի հասնենք։ Միայն թե, այդ ամենը կախված է մեզանից, չլինի, որ կիսատ թողենք այս ճանապարհը։ Ուրեմն մարաթոնյան վազքը մի չէ վերջ։ Բոլոր նրանք, ովքեր որ իրենց հավատքի կյանքը ավարտեցին, ինչ կարգավիճակ ունեն երկնքում։ Նախ ասենք, որ մարմնի ծանրությունից ազատվել են, մարմինը գնաց գերեզմանի մեջ։ Իրենք մարմին չունեն, սակայն անձ և հոգի գիտակից կատարյալ խաղաղություն, Աստծո սիրո մեջ են, գիտակից են, ազատագրված են ամեն հոգերից, սպասում են այն երջանիկ օրվան, երբ որ բոլորը մեկտեղ պիտի միավորվեն և հավիտենականությունը այդպես պիտի շարունակեն։ Մասնավորաբար մի քանի համաներ պիտի քննենք, որ շատերին շփոթեցնում է, անգամ այս երկու համարների վրա վարդապետություն կա սարքված։ Հովանու 5-րդ գլուխ 27-ից 29 համարները։ Եվ դատաստան անելու իշխանություն տրվեց նրան, քանզի նա որդին մարդու է, Տեր Հիսուսի մասն է խոսքը։ Սրա վրա մի զարմանակ, որովհետև ժամանակ պիտի գա, երբ բոլոր գերեզմանի մեջ ժողովները նրա ձայնը պիտի լսեն և դուրս պիտի գան,
նրանք որ բարի գործեր են կյանքի հարության համար եւ նրանք որ չար են գործել դատապարտության հարության համար թվում է թե մեկ հարություն կա միայն եւ թվում է թե բարի գործերով է փրկությունը ովքեր որ չար են գործել պիտի դատվեն Հիսուսին եկան ասեցին ի՞նչ բարի գործ անենք Հիսուս ասաց Գրկածին հավատացեք։ Փրկությունը հավատքով է։ Բարի գործերը նշանակում է բարին ընդունել։ Եվ այդ բարին Տերն է միայն։ Ուրեմն այս համարների մեջ ընդգրկված է ամբողջ հարության պատկերը։ Սակայն երկու հարությունների միջև 1000 եւ 7 տարվա ժամանակաշրջան կա։ Հափշտակությամբ բոլոր նրանք ովքեր որ ննջեցին Եվ նրանք ովքեր որ ողջ են, մեկ ակնթարթի մեջ պիտի փոխվեն, Քրիստոսի աճյանը կանգնելուց հետո գործերի քննություն պիտի մտնեն Գառնուկի կոչունքը, որից հետո Եկիրի վրա գալով հազարամյա թագավորությունը պիտի լրացվի, նոր դրանից հետո ճերմակաթոլի դատաստան, որ միայն անհավատների համար է որոշված։ Ուրեմն, ճշմարտության խոսքը շիտակ պիտի կտրվի։ Ամեն բան իր տեղը պիտի դրվի։ Եվ սրա վրա կազմված վարդապետություն կա, որ բոլորը, հավատացյալներն ու անհավատները, մեռնելուց հետո մնում են գերեզմանի մեջ այդպես։ Եվ երբ որ հարություն լինի, այն ժամանակ պիտի դուրս գան։ Ինչ է նշանակում գերեզմանի մեջ յողները ձայնը պիտի լսեն։ Աստվածային օրենքն է, ով որտեղ որ մեռնում է, այնտեղից հարություն պիտի առնի։ Կարդացեք հայտնության 20-րդ գլուխը, 11-ից 15 համարների մեջ գրված է, որ ծովը իր միջի մեռելները տվեց։ Այսինքն մարդիկ եղան, որ ծովի մեջ խեղդվեցին, նավերը կործանվեցին, մարդիկ խեղդվեցին ծովերի մեջ, գետերի մեջ։ Ուրեմն կարծում եմ, որ հասկանալի այս ամենը։ Այդպես է։ Շառնակենք, անցնենք առաջ։ Որտեղ են գտնվում Քրիստոսով ննջողները։ Որ երրորդ երկնքում։ Երրորդ չէ, բայց 7-րդ երկինքը որտեղից մեջտեղ անեցին։ Եվ սա Աստծո խոսքից դատարկ կղերականների գաղափարներն է։ 7 երկնքներ կա։ Ամեն երկինքի առաջ մի հրեշտակ է կանգնած եւ ամեն հրեշտակին դու պիտի փաստես, թե որ մի կարեւոր բարի գործ ես արել։ Դրանից հետո կանցնես երկրորդին, հետո երրորդին, միջև 7 հատ։ Եվ որն է բարի գործը, իրենց գնաս հարցնես, կասեմ, որ եկեղեցին որքան գումար տաս։ Խափեություն է սա։ Երրորդ երկինք, Պողոս առաքյալը Հափշտակվեց երրորդ երկինք։ Առաջի երկինքը միջև օզոնային շերտն է։ Երկրորդը այնտեղից աստղային շրջանը, տիեզերքը, եւ երրորդը անմերձանալի լույսերի մեջ բնակվող։ Մեր Տեր այնտեղ է, նրա գահը այնտեղ է։ Երրորդ երկինքը ներկայիս դրախտ այնտեղ է։ Միջ Քրիստոսի հարությունը այն որտեղ է։ Երկրի ընդերքի մեջ եւ Հիսուս եկի վարի կողմերի չավ այնտեղ եղող փրկված հոգիներին առավ եւ տարավ երրորդ երկինք։ Ինչ է պատահում նրանց հետ, ովքեր որ Քրիստոսով ննջում են։ Այս 40 օր հոգին եկի վրա պատտվում է, հա։ Այստեղ ընդեղ շապինգ էլ կարող է անել։ Սա էլ նրանց բերած տգետ գաղափարներից է։ Այն պահին, երբ որ անձնավորության սիրտը բաբախելուց դադարում է, Աստծո հեշտակները նրան վերցնում են եւ տանում են երկինք։ Դա վարկյանական տեղի ունեցող մի պրոցես է, գործընթաց է։ Իսկ նրանք, ովքեր որ ողջ են, կազմում են, որ եկեղեցին, հաղթական պատերազմող եկեղեցին, այո։ Եվ այս հանգամանքը մեզ հետևություն անել է տալիս, որ մենք գտնվում ենք պատերազմի մեջ։ Ում հետ։
Ում եւ ինչպիսի պատերազմ։ Եվ պիտի ասենք, որ դա մի քանի ճակատներով է, թեև Սատանան գործածում է մարդուն, սակայն հետևում կանգնած է ինքը։ Կարդանք Եփեսացիս 6-րդ գլուխ 10-12 համարները։ Սայնց հետո եղբայրները զորացեք տիրոշմով և նրա զորության կարողությունով, ձեր վրա հագեք Աստծո սպառազինությունը, որպիսի կարող լինեք Սատանայի հնարակներին դեմ դնել։ Ուրեմն այդ պատերազմի մեջ ենք, Սատանան զորավոր ռեսուրսներ ունի, չար հրեշտակները, այն 1/3 հրեշտակների, որ Սատանան իր հետ միասին տարավ, նրանք այսօր 24 ժամ օրական և տարին 365 օր և 8 ժամ պայքարում են մարդկանց դեմ, և նրանք շատ փորձառու են, շատ նենգ են, և նրանց խորտները ծածկված է, շատ խորամանկ է ամեն բան, գործածում են կրակոտ նետեր, ինչպես Աստուք խոսնի ասում, ինչ է սա նշանակում, մեղսալից խորտներ, մեղք են բերում մարդու մտքի մեջ, պատկերներ են ստեղծում, և եթե մենք տրվում ենք դրան, այն գնալով ավելի խորանում է։ Խաբեական գաղափարներ, դրսից բերված գաղափարներ, որպիսի հավատացյալներին հավատքից շեղեն, նաև վախի ազդեցություն է բերում։ Անգամ կենցաղային ամենապարզ բաների վրա լավ ինչ պիտի լինի, սրա վերջի ինչ է, ինչով պիտի ավարտվի, երբ որ սկսում ես դրանց մեջ խորանալ և ուզում ես լուծումները դու գտնել, Սատանան միջև քեզ ընկճախտի, դիպրեսիայի կհասցնի։ Հույսդ ու վրա է, քո ուժիդ, բազուկիդ, զորությանդ վրա, Աստված է տնորինում քո կյանքը։ Եվ նաև Աստծո հանդեպ անվստահություն, ինչպես առաջի զույգի հանդեպ արա։ Իրապես Աստված իսկապես այդպիսի բաներ է ասել, և Աստծո տված բոլոր խոստումները դնում է հարցականի տակ։ Երբ որ մենք ձախողվում ենք այս բանի մեջ, ընդհանրական այն ազդում է Աստծո եկեղեցու վրա։ Հոգևոր այս պատերազմի մեջ սիրելիներ, մենք ունենք յուրային թշնամիներ։ Ինչ է յուրայինը? Սվոյ, մերը, բայց թշնամի, պարադոքս է սա, ոչ այդպես է, այո, մեզ է պատկանում, բայց մեր թշնամին է, Սատանայի գործակալն է, լրտեսն է, մեր անձը, ադամական բնությունը, մեղսալից, մեր թշնամին է, և Սատանայի հետ գործակցում է, կատաղի պայքար ունի, մեր մեջ ներաբնակ Սուրբ Հոգու դեմ։ Պողոս առաքյալը այդպիսի մի պատերազմ իր մեջ տեսավ և գրեց Հռոմեացիներ 7-րդ գլխի մեջ 18-25 համարները։ Քանզի գիտեմ, որ իմ ներսիդիս, այսինքն իմ մարմնիս մեջ բարի բան չի բնակվում, որտեվ կամեցողություն կա մոտս, բայց բարին ի գործ դնել չեմ կարողանում, քանզի ոչ թե բարին, որ կուզեմ, այն եմ անում, հապա չարը, որ չեմ ուզում, այն եմ անում, իսկ եթե չուզածս բանը կնեմ, ոչ թե ես եմ անում, հապա մեղքը, որ իմ ներսիդին բնակված է, ուստի ես կգտնեմ մի օրենք, որ երբ բարին ընելը կամենամ, չարը իմ մոտս է, վասնզի ներսի մարդուս նայելով, Աստծո օրենքին հավանում եմ, որտեվ այդ օրենքը բարի է, բայց ուրիշ մի օրենք եմ տեսնում իմ անդամներից մեջ, որ մտքիս օրենքի դեմ պատերազմում է և ինձ գերի անում մեղքի օրենքին, որ իմ անդամներից մեջ է։ Իրավիճակը ինչպիսին է, ինչ խղճալի մարդ եմ ես, լուծում կա, այո, գողություն Աստծո, որ մեզ հաղթություն է տալիս Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Գաղատացիս 5:16-ում ասում է, հոգիով գնացեք և մարմնի գործերը չպիտի կատարեք։ Հոգիով ինչպես գնանք, մեր ձեռքը վերցնենք գնանք, այդ հոգին մեր մեջ է բնակվում, սա նշանակում է հոգու մեջ մնալ, ինչպես հոգու մեջ մնանք, Տեր Հիսուս ասաց, իմ մեջ ես կեցեք, Հիսուս երկնքում է,
Այլ կերպ ասած, խոսքի մեջ մնանք։ Սուրբ Հոգին գործում է միայն Աստծո խոսքի միջոցով։ Գրված է կամ գրվածից հետևություն ենք անում, անպայմանորեն հիմքը Աստծո խոսքն է։ Բայց եթե դրսից գաղափարներ են գալիս, վստահաբար դա չարից են և անընդունելի են այդ գաղափարները։ Եվ բոլոր նրանք, ովքեր ասում են, Տերը ինձ ասավ, վստահ իմացեք, որ այդպիսինները հպարտացած են և մարդկանց ներկասնում են, որ իրենք այնպիսի հազվագյուտներն են, որ Աստված մասնավոր իրենց է ասում, որ մյուսներին ասի։ Աստծո խոսքը խոսում ենք, Տեր ինձ չասավ, Սուրբ Գիրքն է ասում, և այդպես էլ պիտի առաջանանք, եթե մի գաղափար ձեզ պիտի բերեմ, որ Աստծո խոսքի մեջ չկա, խնդրում եմ ինձ մոտեցեք։ Տեր ինձ ասավ, նշանակում է իր սրտի ցանկությունը, ներկայացնում է Աստծո անվան տակ։ Այսօր պիտի զգուշանանք, շատ մոլար վարդապետություններ կան, մոլորեցնող, հերձվածողություններ, նենք դիտավորություն կա, մարդիկ միշտ ձգտում ունեն մարդկանց իրենց հետևից քաշելու, այսինքն, իրենց անձին կապելու, և սա վտանգավոր մի գործընթաց է։ Տեսեք, առաջի Տիմոթեոս 6-րդ գլխում կարդում ենք, 3-5 համարները։ Եթե մեկ ուրիշ կեր բան սովորեսնե և մտիկ չեն է մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերին և այն վարդապետությանը, որ Աստված պաշտության համաձայն է, Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերը այստեղ է միայն, այնպիսին հպարտացած է և ոչինչ էլ չգիտի, հապա վեճերով, հակառակություններով աղտացած, որոնցից առաջանում են նախանց, կռիվ, հայություն, գեշկասկասներ, մտքով ապականված և ճշմարտությունից հեռացած մարդկանց զրաբանություններ, որոնք Աստված պաշտությունը շահավաճառություն են համարում։ Այսօր որքան շահի համար ծառայողներ կան, շահ և փառք, ամեն կերպերով ապահովեն այդ ամենը, դրա համար մեջտեղ եկավ բարգավաճման ավետարանը, health and wealth, առողջություն և հարստություն, եթե հավատացյալը հիվանդ է, անեցքի տակ է, եթե հարուստ չի, անեցքի տակ է։ Տեր Հիսուս ինչպես ապրեց երկրի վրա, գլուխը դնելու տեղ չուներ, առաքյալները ինչպիսի կյանք ունեցան, Մերսեդեսներով էին ման գալիս։ Աստծո եկեղեցու դեմ Սատանայի կողմից տարբեր կարգի հնարքներ գործածվում են։ Առաքյալ ասում է, Սատանայի խորտները չիմացող մի եղեք։ Հետև ասում ենք, որ պետք է, որ իմանանք, և եթե փնտրենք, պիտի գտնենք։ Եկեղեցուց դուրս և եկեղեցուց ներս չարը գործում է, մենք պետք է զգոն լինենք և ճանաչենք Սատանայի գործելակերպը և նրա խորտները մշտապես արթուն մնալով։ Ինչպես Պողոս առաքյալը իր մոտ կանչեց Եփեսոսի երեսներին և նրանց իշարը ստված Աստվածային իմաստուն խոսքերին, նաև հետևյալ ասաց, կարդանք, գործ կարակելոց 20-րդ գլուխ 26-31 համարներն է։ Ուստի այսօր կիմացնեմ ձեզ, թե ես անպարտ եմ ամենքիդ արյունից, որովհետև բոլորիդ էլ քարոզել եմ, ով ընդունել է, ընդունել է, ով չէ, ինքը պատասխան պիտի տա։ Վասնզի ետ չկեցա Աստծո բոլոր կամքը ձեզ հայտնել են։ Ուրեմն, զգուշացեք ձեր անձերին և բոլոր հոտի համար, որի վրա Սուրբ Հոգին ձեզ տեսուչ դրավ, Աստծո եկեղեցին հովվելու, որ իր արյունով ստացավ, քանզի գիտեմ, թե իմ զատվելուց հետո ձեր մեջ հափշտակող գայլեր պիտի մտնեն, որոնք պիտի չխնայեն հոտին, և ձեզանից էլ այնպիսի մարդիկ պիտի ելեն, որոնք ծուր բաներ պիտի խոսեն աշակերտներին իրենց ետևից քաշելու համար։ Ուստի արթունքեցեք և մտքներիդ բերեք, թե 3 տարի գիշերու ծորեք չդադարեցի ամեն մեկիդ արցունքով խրատելուց։
առաքյալը մեծ ցավ է ապրում եւ հոգիով քննում է, տեսնում է իրավիճակը։ Իմ զատվելուց հետո հափշտակող գայլեր պիտի մտնեն։ Առաքյալի ժամանակվանից դրանք եղել են այդպիսիները։ Սրբրտվում են Աստծո եկեղեցու մեջ եւ Տեր Հիսուս իր աշակերտներին ասաց. «Զգուշ եղեք։ Ես ձեզանից որ գնամ, նայեք որ Սատանան ձեզ չխարբալի»։ Իր աշակերտներին է ասում, առաքյալ դարձան ես մարդիկ։ Հափշտակող գայլերը դրսից են։ Նաև ասում է, ձեր մեջից պիտի ելեն։ Այսինքն մարդիկ, ոնց դուք գիտեք, ճանաչում եք, ամեն օր ձեզ հետ են։ Պողոս Սուրբ Հոգով քննում է այս ամենը։ Այսինքն անձեր, որ ներքին հպարտությամբ լեցված են, իրենց աչքին big deal են իրենք։ Այսինքն մեծ մեկն են։ Եվ Սատանան գնալով նրանց աձը ավելի մեծացնում է։ Ահա, հասավ քո աստղային ժամըդ, գործի։ Ինչպես, ինչպես պիտի գործի։ Միայնակ հնարավոր չէ։ Աշակերտներին իրենց ետևից քաշելու համար։ Ովքեր են այդ աշակերտները։ Հիմնականում նորահավատներ եւ նաեւ երիտասարդներ անփորձ եւ մարդու վրա համարում իրենց անձին կապելու համար։ Եվ սա նենք դիտավորություն է։ Սա սատանական գործընթաց է եւ այդ գործին կարող են նպաստել նաեւ հավաքագրելը մեկ կար մեկ բոլոր նրանց, ովքեր որ ընդհանրապես տրտմնջող եւ քրտմնջող են։ Գիտեք, չէ՞, ամեն բան շատ լավ է, ամեն բան հիանալի ձևով ընթանում է, բայց մարդիկ կան միշտ պիտի տրտմնջան։ Անպայմանորեն մի բան պիտի ասեն։ Միշտ եղել են եւ այդպիսիները կան։ Այսպիսի գործընթացով շարժվողը հավակնոտ հոգի ունի։ Pretending spirit, որ ինքը մեծ մեկն է։ Եվ Սատանայի ձեռագիրը խիստ պարզ է։ Անգամ Աստծո դեմ հպարտացավ, ուզեց, որ իր աթոռը Աստծո աթոռին հավասար դնի, եւ ինքն էլ պաշտվի։ Եվ հետո ինչ եղավ։ Հրեշտակների 1/3-ին իր հետ քաշեց։ Աստծո խոսքը ասում է. «Եղեք մեկ հոգի, մեկ շունչ, այսինքն մեկ միտք եւ պատերազմակից եղեք ավետանի ճշմարտությունների հաստատման համար»։ Եթե մեկը այս միության մեջ չէ, այս միաբանության մեջ չէ, հետեւաբար նա գործակից է դառնում Սատանային։ Հակառակ ռիվերս պրոցեսի մեջ է գործընթացի։ Որն է դա՝ պարակտել, բաժանումներ բերել։ Եվ այդպիսիները իրենց կարճ խելքով մտածում են, որ պիտի տիրանան։ Միշտ եղել են այսպիսիները։ Պողոս առաքյալի ժամանակվանից մինչև մեր օրերը տեսել ենք, լսել ենք այդպիսի շատ բաներ։ Ի վերջո, որևէ բան ծածկված չի մնալու։ Ամեն բան լույսին պիտի գա, ջրի երեսը պիտի գա, եւ փառքի մոլուցքը ընկնելու պատճառ է դառնում։ Իսկ առաքյալը հորդորում է ասելով, որ զգուշացեք, արթունքեցեք։ Առաջ Պետրոս 5-րդ գլուխ 8 համարում կարդում ենք. «Արթուն մնացեք, երբ գիշերը չքնենք»։ Հոգևոր արթնության մասն է խոսքը։ Գիշերը լավ էլ քնեք, որովհետև դա առողջություն է եւ անհրաժեշտ է ձեր մարմիններին։ Բայց հոգևոր արթնություն ունենանք, հավատքի մեջ արթուն լինենք, հսկեցեք, որովհետև ձեր հակառակորդը Սատանան մռնչող առյուծի պես ձեր չորս կողմը պտտվում է։ Չի ասում առյուծ է, ասում է մռնչող առյուծի պես։ Սատանան այդպես ահ է տալիս մարդկան, չէ՞։ Բայց Աստծո առջև ո՞վ է Սատանան։ Կոշկին Դոմի մուլտֆիլմի մեջ եղած կատուներից մեկը, ոչ ավելի։ Փնտրում է, որ մեկին հավատքից գցի, նրան դեմ կացեք ինչպես հավատքով։ Չարի դեմ պատերազմում Աստված իր զավակներին զինում է։ Եվ պետք է, որ մենք այս
սպառազինությունը մեր վրա հակնենք։ Եփեսացիս 6-րդ գլուխ 13-ից 18 համարները։ Նախ ասած, որ մենք պատերազմի մեջ ենք, հետո լուծումն է տալիս. Սրա համար ձեր վրա առեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լինեք չարության օրը դեմ դնել։ Որն է չարության օրը? Ամեն օր չարության օր է։ Սատանան ամեն օր մի բան հանում է, ամեն օր պատերազմ կա հոգևոր։ Ու ամեն բան ավարտելուց հետո հաստատուն կանգնել։ Ուստի ձեր տեղը կանգնեք մեշկենիդ ճշմարտությամբ ամրացնելով։ Մեկ ճշմարտություն կա։ Ճշմարտությունը աշխարհի մեջ հարաբերական հասկացողություն է։ Մեկի համար այսպես, մյուսի համար այնպես, բայց Սուրբ խոսքը, Աստծո խոսքը մեկ է, մեկ ճշմարտություն է։ Ուրեմն այս ճշմարտությունը մենք սեփականացնենք, մերը թող դառնա։ Արդարության զրահը հագնելով։ Այս մասին մենք մասնավոր քարոզախոսություն ենք ունեցել, Աստծո սպառազինությունը մեկ ամբողջ ժամ խոսել ենք, հիմա սրա վրա մենք չպիտի ծանրանանք։ Ու ոտքերնիտ ամրացեք խաղաղության ավետանի պատրաստությունով, այսինքն Աստծո այդ մեր հաշտությունը, և նաև այդ հաշտությունը մենք մարդկանց պիտի տանենք։ Եվ ամեն բանի վրա հավատքի վահանը առեք։ Որն է հավատքի վահանը? Քրիստոսի արյունը, որով կարող պիտի լինեք չարի բոլոր կրակոտ նետերը մարել։ Եվ փրկության սաղավարտը առեք։ Ինչ սաղավարտ է սա? Փրկության վստահությունը ու հոգու սուրը, որ է Աստծո խոսքը, աղոթքով և խնդրվածքով, ամենատեն աղոթք արեք հոգիով, և այս բանի վրա հսկեցեք կատարյալ հարատևությամբ։ Ուրեմն մենք, սիրելիներ, գտնում ենք այդ պատերազմի մեջ, և Տերը պայքարի տարբեր միջոցներ է տալիս, ուրիշ զինատեսակներ էլ է մեզ տրամադրում։ Կարդանք 2-րդ Կորինթացիս 10-րդ գլուխ 3-5 համարները։ Քանզի թեպետ մարմնով կքայլենք, բայց ոչ մարմնավորապես զինվորություն կանենք։ Վասնզի մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, էսկանդերը չեն կարել պատերազմի մտնելու համար։ Հապա Աստծու զորություն առած ամրոցներ քանդելու, մենք խորտները կքանդենք, և Աստծո գիտության դեմ բոլոր հպարտացած բարձր բաները և բոլոր մտքերը Քրիստոսին կհնազանդեցնենք և գերի կնենք։ Աստծո խոսքը ինչ ասում, դուք Քրիստոսի միտք ունեք։ Քրիստոսին բոլոր ճշմարտապես հավատացողները, ընդունողները, այդ միտքը նրանց տրվել է։ Որքանով ենք մենք այդ միտքը առել մեր մեջ և գործածում, սա է հարցը։ Եվ կարևոր է, որ այս հոգևոր պատերազմի մեջ մենք աստվածային իմաստությամբ շարժվենք։ Հետաքրքիր մի համար կա ժողովող 9:18-ը, Էկլիսիաստիս, իմաստությունը պատերազմական զենքերից աղեկ է, ավելի լավ է։ Որտեղ գտնենք այդ իմաստությունը, ասեք տեսնեմ։ Հիսուսի մեջ է բնակվում իմաստության և աստվածային գիտության բոլոր գանձերը։ Ուրեմն, որքան որ Հիսուսի անձը ճանաչենք և նրա կատարած գործը, այնքան մենք այդ իմաստությունը իրական կյանքի կարող ենք բերել։ Ծննդոց առաջի գլուխ առաջի համարից սկզբից Աստված, ինչ է գրված բնագիրը, Էլոհիմ, երդությունը, երկինք ու երկիրը ստեղծեց։ Ուրեմն այդ համարից սկսած, միջև հայտնություն 22-րդ գլուխ և 21 համարը իմ աստության խոսքն է։ Եվ Հիսուս ասաց, ես եմ առաջինը և վերջինը, ալֆան և
Օմեգան։ Սկիզբը ու վաղճանը ուրիշ մեկը չկա, Հիսուս Քրիստոս։ Ճանաչենք իր անձը եւ կատարած գործը։ Աստվածային սպառազինության մասին նշված է նաեւ առաջի Թեսաղոնիկեցիս թղթում 5-8 համարները, որտեղ մենք ցորեկվանն ենք, այսինքն լուսովորդիներ ենք, հետեւաբար նրանք, ովքեր Աստուն չեն եկել, խավարի որդիներն են, զգաստ լինենք, և հավատքի և սիրո զրահը մեր վրա առնենք։ Հավատքի զրահը ո՞րն է։ Հավատքի զրահը փրկության հավատք ունենալն է, և ամուր մեր տեղում կանգնելն է։ Սուրբ Հոգով մեր մեջ հաստատված հավատքն է, և սիրո զրահը սեր Աստծուց է, և Քրիստոս սիրով հաղթեց։ Սակայն ատելությունը, թշնամությունը սատանայից է, դա նրա գործիքն է, դրանով են նա պայքարում մարդկության դեմ, անգամ հավատացյալների մեջ ոտքի տեղի անում, մտնում է ատելություն, թշնամություն դնելու համար, ճանաչենք նրա գործելակերպը։ Մեր վրա հագնենք և փրկության հույսի սաղավարտը մեր գլխին դնենք, այսինքն փրկության ապահովությունը։ Գիտեք, որքան հավատացյալներ կան, որոնց սխալ ուսուցումներ են կատարվել, ասելով, որ հայտնի չի, դու փրկված ես, թե չէ։ Մարդը 30 տարի հավատքի մեջ, Հիսուսին հավատարմորեն հետևելով, հավատքի կյանք ապրելով, հայտնի չի, վերջին օրը Աստված ինքը կորոշի։ Այդ մուսուլմաններն են այդպես ասում, որ Ալլահը վերջին օրը կորոշի, քո բարի գործերդ են, շատ թե չար գործերդ, դրա հիման վրա կորոշվի։ Չէ որ փրկությունը Աստծո կողմից տրված ձրի պարգև է, այն գործերով չես շահում, այն կյանքովը չես ստանում, ստանում ես, որից հետո պիտի գործես Սուրբ Հոգու ներգործությամբ։ Եվ որքան ահավոր վիճակում են գտնում այդ հավատացյալները, պատկերացրեք, այդպիսիների հետ շատ եմ հանդիպել, ինձ մեջ մշտապես կա կասկած, մշտապես վախ կա, իսկ հնարավոր է, որ ես չփրկվեմ։ Սիրելի եղբայր, քո հավատքի թիման վրա դու փրկված ես, քո կյանքիդ ընթացքը ապացուցում է, որ դու փրկված ես։ Տիրոջ այդքան սիրող և ծառայող մեկը ինչպես կարող է կասկածել իր փրկության վրա։ Մեր կյանքը երկնքում Քրիստոսի մեջ պահված է։ Այո, և սա կոչվում է դիրքային հաղթանակ։ Մենք պատյազմի մեջ ենք, չէ՞, մի վախեցեք, մենք հաղթացենք, և Սատանան պարտված է, թեև ինքը շատ զորություններ ունի, շատ կերպեր ունի, հնարքներ ունի, ինչ էլ որ լինի, վերջին հաշվով մենք հաղթացենք, դեռ ավելին, դիրքի մեջ հենց առաջին օրը, երբ որ մենք ապաշխարեցինք, հաղթանակ ունեցանք, որտև հաղթանակը մեր ձեռքբերումը չէ, Քրիստոսինն է, իր մեջ մենք այդ հաղթությունը ունեցանք, և մեր կյանքերը երկնքում Քրիստոսի մեջ պահված են։ Ծննդոց 3-րդ գլուխ 15 համարում մարգարյական խոսքը կար, որ Տեր ասաց. «Կնոջ սերունդը Սատանայի գլուխը պիտի ջախջախի»։ Եվ այդպես եղավ, թե չէ։ Այո, անապատային փորձության մեջ Տեր Հիսուս Սատանային ջախջախեց, և այնպիսի մի ապտակ տվեց, որ քիչ էր մնում գլուխը վրայից պոկվի։ Հիմա լսում է այդ անորենը և պատե-պատե կպնում, թող կպնի։ Հիսուս իր խաչելությամբ և հարությամբ Սատանային հայտարարեց, «Շախ և մատ, անորեն պարտված ես, վերջնականորեն կործանված ես, և քու երկդ երկված է, և դու պիտի գնաս ծծումբով այրված կրակի լիճը, այնտեղ դու քո սուտ մարգարեն և գալի գները պիտի տանջվեք հավիտյանս հավիտենից»։ Երկրորդ Կորինթացից 2-րդ գլուխ 14 համարում կարդում ենք, առաքյալ ասում է, «Գոհություն Աստծո, որ մեզ հաղթություն է տալիս Քրիստոսով»։ Այսինքն, մեր անհատական ջանքերը կարող են ձախողվել, և հաճախ այդպես է, հաղթանակը Քրիստոսով է, Սուրբ Հոգու զորությամբ է,
ուժով չէ, զորությամբ չէ, այլ հոգով։ Շատ հետաքրքիր է հայտնության 7 եկեղեցիներին ղրկված պատգամները, որոնց մեջ անպայմանորեն հետևյալը գրված. «Ով որ հաղթի»։ Եվ հաղթողին խոստումներ է տրված։ Գիտեք, ոմանք սա այնքան ցավագին են ընդունում, ասելով, որ մենք հնարավոր չի, որովհետև չենք կարող այս հաղթանակը տանել, ինչպես կարող է լինել։ Քննենք, հայտնություն երկրորդ և երրորդ գլուխների մեջ է, միայն այդ մասերը պիտի կարդանք։ Նա որ ականջ ունի, թող լսի, թե հոգին ինչ ասում եկեղեցիներին։ Նա որ կհաղթի, նրան ուտել պիտի տամ կենաց ծառից, որ Աստծո դրախտի մեջ է։ Դժվարությունը կայանում է նանում, որ ոմանք կարծում են, այս հաղթանակը գալիս է կատարյալ սրբության կյանք ապրելով։ Եթե այդպիսի կատարելության չես հասել, ուրեմն հաղթող չես։ Եվ ցավալիորեն պիտի ասենք, ոմանք այդպես էլ քարոզում են։ Հաջորդը, նա որ ականջ ունի, թող լսի, թե հոգին ինչ ասում եկեղեցիներին, նա որ կհաղթի, երկրորդ մայից պիտի չվնասվի։ Հաջորդ մեկը, նա որ հաղթի, պահված մանանայից ուտել պիտի տամ նրան, և ճերմակ խիչ պիտի տամ անոր, և խիչի վրա նոր անուն գրված, որ մեկը չգիտի, բայց միայն նա, որ կընդունի։ Եվ հաջորդ մեկն էլ կարդանք, դու կարող եք 7-ն էլ կարդալ, 7-րդը, նա որ հաղթի, ինձ հետ իմ աթոռս պիտի նստե, ինչպես ես էլ հաղթեցի և իմ հորս աթոռը նստեցի։ Նա որ ականջ ունի, թող լսե, թե հոգին ինչ ասում եկեղեցիներին։ Ովքեր են հաղթողները, նրանք, ովքեր որ կատարյալ կյանք են ապրում, նման մեկը չի ծնվել, չի էլ լինելու, մեկ անձնավորություն, որ երկրի վրա քայլեց, երբեք մեղք չգործեց, Տեր Հիսուս Քրիստոս էր։ Եվ որևէ մեկը կատարելության չհասավ, Պողոս առաքյալը այդպես է ասում, ես չեմ ասում հասել եմ, այլ հետևից եմ ընկած, բայց նրանք, ովքեր որ կատարյալ են, այսինքն հասուն են հավատքի կյանքի մեջ, նրանց էլ ուրիշ խորհուրդներ է տալիս։ Մենք քարոզախոսություն ենք ունեցել, ովքեր են հաղթողները։ Եթե մանրամաս ուզում եք իմանալ, նորից լսեք այդ քարոզախոսությունը։ Սակայն երկու համարներով եկեք, բնորոշում է, ինչպես Աստուխոսն է տալիս, տեսնենք, ովքեր են հաղթողները։ Հովանու առաջին ընդհանրական թուղթ, 5-րդ գլուխ, 4-5 համարները։ Վասնզի, նա որ Աստծու ծնված է, աշխարհին կհաղթե։ Մեր հավատքն է, որ աշխարհին կհաղթե։ Ո՞վ է, որ աշխարհին կհաղթե, եթե ոչ նա, որ հավատում է, որ Հիսուսը Աստծո որդին է։ Մեկը, որ Հիսուս Քրիստոսին Տեր և Փրկիչ ունի, Սուրբ Հոգիով կնքված է, Սուրբ Հոգու մեջ մկրտված է, արդեն հաղթող է։ Դիրքի մեջ հաղթությունը ունենք, մնում է, որ չարի դեմ ունեցած այս պատերազմում վիճակների մեջ էլ փորձենք հաղթանակներ տանել։ Այո, մի շատ պարագաներում մենք հետադարձ հայացք են գցում և տեսնում ենք, որ այդ պատերազմի մեջ պարտվեցինք, այս սխալը արեցինք, սակայն կարող ենք հաղթանակներ տանել։ Եթե քննենք սատանայի խորհուրդները, ճանաչենք և դեմ դնենք հավատքով։ Եթե փնտրենք Աստծո կամքը, ճանաչենք Աստծո կամքը և դրանով առաջնորդվենք։ Եվ դրանք կարող ենք իմանալ միմիայն Աստծո խոսքի միջոցով, ուրիշ տեղ չփնտրենք, կամ պարագաներ, որոնց հանգուցալուծումը գալիս է մեր աղոթքների միջոցով Աստծո հետ հարաբերվելով։ Ատենք մեղքը, սա այն խայցն է, որ սատանան հավատացյալներին դրանով որսում է։ Մեր հայրը ատում է մեղքը, մենք էլ պիտի ատենք, զգոն լինենք, արթուն լինենք հոգևոր կյանքի մեջ։ Շատ կարևոր հանգամանք է Սուրբ Հոգևով լեցվելը, ինչպես պիտի լեցվենք, Աստծո խոսքի միջոցով, կարդալով, հարատև կարդալով, լսելով, շարունակ լսելով։ Տիրապետենք Աստծո սպառազինությանը
Եփեսացից 6-րդ գլուխ, եւ պետք եղած սպարագային գործադրության մեջ դնենք։ Եվ համբերությամբ, հարատեվությամբ այս հավատքի կյանքի մեջ ընթանանք։ Հալածանքներ կարող են պատահել, նեղություններ ամեն օր գալիս են, հիվանդություններ հավատացյալի կյանքի մեջ պատահում են։ Համբերությամբ, հարատեվությամբ այս ամենի միջով անցնենք։ Ամեն բանի վաղճանը մոտեցած է սիրելիներ, Տեր Հիսուսի գալուստը շատ մոտ է։ Պողոս առաքյալի անձնական մի վկայությամբ այսօրվա նյութը ավարտենք։ Երկրորդ Տիմոթեոս 4 գլուխ 6-ից 8 համարները։ Հաղթական ընթացք եւ Սուրբ Հոգին թույլատրեց, որ նա իր անձնական օրինակը գրի։ Վասնզի, ես արդեն զոհ լինելու նվիրված եմ, եւ իմ մեկնելուս ժամանակը հասել է։ Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի։ Սայնց հետո կաու կմնա ինձ արդարության պսակը, որ Տեր արդար դատավորը պիտի հատուցանե ինձ այն օրը, ոչ միայն ինձ, հապա այն ամենքին էլ, որ նրա հայտնվելը սիրեցին։ Մենք էլ սիրներ նույն սկզբունքով հավատքի ընթացքը կատարենք, այս պատերազմը, որ չարի և նրա իշխանությունների դեմ ունենք, Աստուն ապավինելով առաջանանք եւ մենք հաղթական ենք, ինչպես որ մեր Տերը հաղթական է։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ ամեն։Սուրջ է մեր այս պայքարը համատա, պիտար մենք շուտով,
Իսուս մեր բրդիչն է եղել։ Զուրջ է մեր այս պայքարը հավատա, իրդազնեն շուտով աղտության, հսարը կյանքը մեր երկնքի ճամփան է բեր, դե Իսուս մեր բրդիչն է եղել։ Խաչ երկիր սիրտը թող ուրախանա, ուր հեղեր կանցնենք իրոչ է, ավաղկյան դմել երդնքի ճամպան է վել, դե Հիսուս մեր պրդիչն է եղվել։ Կյան դմել երդնքի ճամպան է վել, դե Հիսուս մեր պրդիչն է եղվել։